Sputnik Armeni Arman Vaneskeyan. Ես կխնդրեմ մի փոքր մեկնաբանություն լիներ, գիտեք ինչի մասին, այն մարդկանց, որոնք որ արգելված են իրենց մուտքը Հայաստան. Դա այդպիսի կարող եմ զատու լինին հիշել, բավականին հայտնի հայա մեդ վերջերս Գաբրիելյանովի հետ այդ դեպքը պատահեց, որը որ Արցախամետ է բավականին հայտնի։ Կարող եմ իմ ղեկավարին հիշել Մարգարիտա Սիմոնյանին, որը որ միառասի Սիմոնյանի գլխավոր խմբագիրն է։ Սակայն այստեղ մի այսպիսի խնդիր կուզեի ուղղակի ձեր պատասխանը մեկնաբանությունը։ Ստացվում է այնպես, որ մարդիկ կան, որոնք որ չգիտեն, որ իրանք Հայաստանում պերսոնա նոն գրատա են հայտարարված, ինչպես Գաբրիելյանի հետ եղավ, նա ուղղակի եկավ, տոմս էր առել, փողը տվել, տոմս առել եկել էր Երևան եւ այստեղ իրան չէին թողել, ներս վերադարձավ հետ։ Մյուս կողմից հանրությունը կարող է չիմանալ, թե ամեն մեկինը դրանցից, որովհետեւ դրանք այդ երեքը չեն, էլի կան մարդիկ, որոնք են արգելված, ինչի համար են արգելված, որովհետեւ կարելի է ենթադրել, որ դրանցից ամեն մեկը միգուցե ներկայիս Հայաստանի քաղաքական վերնախավի ինչ-որ անդամներից մեկի հետ հարաբերությունները չի կարողանում կարգավորվել, դրա համար են արգելում Հայաստան։ Երևի մի ցուցակ է պետք ունենալ, որտեղ որ այդ ցուցակով բոլոր այդ մարդիկ կլինեն գրանցված եւ ամեն մեկի մասին գրված կլինի, թե ինչու չի չեն թողնում նրան Հայաստան այցելել, որովհետեւ մենք փորձեցինք նման մի ցուցակ գտնել, հրապարակել եւ ոչ մի կերպ դա չստացվեց։ Այն գործառույթը, որ դուք, որի մասին դուք ասում եք, նկարագրված է Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Եվ Հայաստանի Հանրապետությունում կան պետական մարմիններ, որոնք լիազորված են կայացնել համապատասխան որոշումներ օրենսդրության հիման վրա։ Եվ կարծում եմ, մենք, եթե սա հարցի իրավական մասը, եթե ավելի գլոբալ տեսեք, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան պետություն է եւ Հայաստանի Հանրապետությունը իրավունք ունի ակնկալել հարգանք իր նկատմամբ եւ իրավունք ունի Հայաստանի Հանրապետությունը նաեւ իր ինքնիշխան գործիքակազմը կիրառել իր շահերի դեմ ոտնձգությունները կանխելու համար։ Օրինակ, դուք ասում եք մարդ հայամետ բավականին, բավականինը լավ էր։ Ես հաշվել եմ, եթե գիտեմ դրա մասին։ Չէ, բավականին լավ էր, որովհետև եթե որ մեկ ասում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը բան է խոստացել, միջանց կա խոստացել, թող տա։ Սա ինչ իմիջայլոց Հայաստանի Հանրապետությունում էլ, հիմա էլ են ասում երևի, հա՞։ Մենք գիտենք, թե ոնց որ բանին հապկին 4-րդ հոդվածով չէին դիմել, այլ 2-րդ հոդվածի 6-րդ նախադասության 5-րդ բառով։ Մենք գիտենք, որ խոստացելա, չէ, 100% ասել են, խոստացելա։ Այսինքն, եւ ուրիշ բան ասեմ, Հայաստանի Հանրապետության նկատմամբ այդ մարդիկ պարտավոր են ունենալ հարգանք եւ այդ թվում ժողովրդի կողմից ընտրված իշխանության նկատմամբ։ Դուք ասում ենք, այդ մարդիկ, որոշ մարդիկ Հայաստանի Հանրապետություն չեն կարողանում մուտք գործել, տարբեր երկրների քաղաքացիներ կան, ամենատարբեր, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա։ Եթե նրանք Հայաստանի նկատմամբ իրենց արածի 1% անեին այն երկրների նկատմամբ, որտեղ ապրում են, իրենց տուն չէին կարող մտնել, առանց վիզայի։ Եվ սրանով ամեն ինչ ասված է։ Բարև։